ողջ ու ինհարգելի հետևորդներ։ Ինչպես հայտնի է, մի քանի օր է մեկնարկել է Բևեռի ամառային առաջին ճամբար բանակումը, որի մասնակիցները կրտսեր պատանիներն են։ Ճամբար բանակումը կրում է ազգ բանակ խորագիրը։ Այսօր մեր նկարահանող խումբը այցելել է այստեղ զրուցելու բանակումի մասնակիցների և ճամբարի պատասխանատուների հետ, պարզելու համար, թե ինչպես է անցնում բանակումը։ Մնացեք մեր եթերում։ Այս պահին մենք կզրուցենք ճամբարի պատասխանատու Գևորգ Թորոսյանի հետ, ով այս օրերին ամենազբաղվածն է, սակայն մի քանի րոպե կխլենք իր ժամանակից։ Բարև ձեզ, խնդրում եմ ներկայացնեք, ինչպես է անցնում ընդհանուր ճամբարում, ինչ մթնոլորտ է, ինչպես են երեխաները հարմարվել։ Շատ հագեցած է տարբեր դասավանդումներով, հագեցած է ֆիզպատրաստության տարբեր ուղղվածություններով, և նաև կրակային պատրաստացություն, հոգեբանական պատրաստացություն։ Մի խոսքով, այն ինչ որ պետքա զինվորին, ուսումնասիրում են մեր կրտսեր տարիքի պատանիները։ Իհարկե, իրենց չափի մեջ ծանրաբեռնվածությամբ։ Հենց դա էի ուզում հարցնել, թե արդյոք այս տարիքային խմբի համար 12-13 տարեկան, այսինքն կրտսեր պատանիների համար դժվար չէ ընկալել այն, ինչ մատուցվում է իրենց։ Մի բան էլ ես հակառակ ասեի, ավելի մեծ սիրով են, հա՞, փորձում բոլոր դասերին, դասախոսություններին ավելի ուշադիր լինել։ Երևի մեր ընտրած մասնագետներից է, որ կարում են, հա, իրենց ամբողջ երեխայի մեջ մտնեն իրենց մանկավարության փորձով։ Մասնակիցները Հանրապետության տարբեր մարզերից են ներառյալ Արցախը։ Այո, ուրեմն մասնակիցները Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից, Երևան քաղաքի բոլոր վարչական շրջաններից, պլյուս Ջավախ և Արցախ։ Նրանց հետ աշխատում են տարբեր մասնակետներ, ես արդեն ես նշեցի, որ և քաղաքացիական մասնակետներ, և ոչ քաղաքացիական մասնակետներ, այսինքն զինվորական, մեզ ինչ-որ պետք է, ու ոնց տեսնում եմ, շատ բարձր մակարդակի վրա է ամեն ինչը։ Մասնակիցները 110 կրտսեր տարիքի պատանիներ են, 12-ից 13 տարեկան, բաժանված են 3 խմբի, ամեն խումբը 35-37 օկանոց, կրում են մեր հերոսների անունները՝ Դավիթ Բեկ, Մժդե և Մոնթե անունները, և նաև նրանք ունեն այդ ավան հերոսների պատկերներով վերնաշապիկներ, և տիրապետում են արդեն իսկ, միջև է դե մեկը տիրապետում է, մեկը չեր տիրապետում, հերոսների կենսագրությունը շատ կարևոր է։ Մեր ճամբարի անունը ազգ բանակ, և բնականաբար ունենք նպատակ
համախմբվելու, իսկ համախմբման առաջի ուղին պետք է սկսենք պատաններից։ Շանը բռնում եք, ձկանի վեր մարջի, ոչ մեկ եք եք ձկանիք ասկի կորուստը զենք ոգ եք ձկանիք ասկի կորուստը զենք ոգ եք ձկանիք այս կանալածին կով է լսողը այս կանալածին կով է լսողը մեզին շապեց ասկի Հարգելի հետևորդներ, այժմ մենք կզրուցենք արշավի մասնակիցների հետ, որպիսի նրանք ներկայացնեն, թե ինչպես է ընդհանրապես անցնում բանակում այստեղ։ Ես Արսենն եմ, եկել եմ ստեղ մասնակցելու, լավ անցնում։ Չեք անում ամբողջ օրը։ Երկում ենք, չգիտեմ, զենք կրակել ենք սովորացնում, շարվում ենք։ Քո համար ամենահետաքրքիրը որն է։ Տիտիրը։ Ուտիր ենք կրակում։ Գրա։ Ուզում ես էլի մնաս։ Հա։ Լավա։ Լավա։ Ընկերներ ձեռք բերել ես։ Հա, լիքը։ Որտեղից ես։ Արաշից, Երևանից։ Ընկերներդ որտեղից են։ Մեկը Բանգլադեշից է, մեկն էլ Երևանից, հենց Ես Սյուզին եմ, Եղվարդից եմ։ Եկել եմ Կյանբար, շատ լավ է իմ համար անցնում։ Կասես, ինչ եք անում օրվա ընթացքում։ Պարում ենք, երգում ենք, խաղում ենք, կրակում ենք, վազում ենք, պարապում ենք։ Քո համար ամենահետաքրքիրը որն է, օրինակ, ինչ դասաժամ։ Երգերն ու բալերը։ Ովքեր են ձեր ջոկատավարները, լավն են, օրինակ, ումից բողոքուն ես։ Ոչ մեկից։ Մեր ջոկատավարը ընկեր Արտուրն է։ Ինքը շատ լավն է։ Հա՞։ Չա սովորեցնում ձեզ։ Փեդերով կռվել։ Ծանոթանում ենք իրար հետ։ Ուտես լիքը բաներ։ Եվ ուզում ես տուն գնաս։ Մեկ ուզում եմ, մեկ չեմ ուզում։ Չես ուզում եւ ինչու չես ուզում։ Որ կարոտում եմ, մեկ էլ չեմ ուզում, որ այստեղ լավ է։ Բոլորը այստեղ իրենց լավ են զգում։ Բաքու։ Ես ինձ շատ լավ եմ զգում։ Չգիտեմ ոնց ուրիշները, բայց 100% ուրիշները իրենց լավ են զգում։ Ուղղակի չի, ուղղակի որտեղ շատ լավն է այս ճամբարը։ Ինչ եք անում, ինչ եք սովորում։ Մենք հենց նոր մի քանի րոպե առաջ սովորեցինք, մենք իմացանք, թե ինչ անենք, եթե տենում ենք ռումբեր, հին ռումբեր, ականներ։ Նաև սովորել ենք առաջին բուժոքնություն։ Այստեղ սովորում ենք առաջին բուժոքնությունը, սովորում ենք թե ինչպես վարվել ականների հետ, երբ որ միայնակ հայտնում ես, որ տեսնում ես, երգել, պարել են սովորում։ Մեր համար խաղեր ենք խաղում, գնդակներով բադմինտոն ենք խաղում։ Ուզում եք տուն գնալ։ Չէ, այստեղ ավես է։ Ես մի ամիս էլ կմնայի, բայց չեմ թողնում։ Ով չի թողում։ Մաման։ Ուղղակի որստե մի քանի օրով է։ Շատ մի 6 օրով ասեմ։ Խոսքով լավ է ամեն։ Շատ լավ։ Ես չեն նեղում ստե։ Ոչ։ Որնեղ են մեզ կասել։ Ինչ։ Որնեղ են կասել։ Ինչ։ Սի ասենք, մենք մեր գլխի տերն ենք, մենք կարանք մեր հարցերը լուծենք։ Ինչպիսի Հայաստան եք ուզում ունենանք երեխեք։ Ազատ եւ անկախ։ Ճիշտ խոսքը 1000 ազատ անկախ, չհանձնվող, պայքարող, ու ազատ ու անկախ։
որ բոլորս իրեն իրենց հայրենիքը ոչ թե ասեն ես չեմ ուզում հայ լինեմ, ուզում եմ գնամ Ամերիկա, գիտեմ Իտալիա։ Ես կուզեի տեսնել ամենակարևորը միասնական երկիր, մի բռունցք։ Ես ընդհանրապես տրամադրված էի մի ամսի համար, բայց չստացվեց 8 օր ընդամենը։ Ուզում ես հիմա օրինակ մի ամիս մնաս։ Հա, իհարկե։ Ինչն է քեզ ամենաշատը տուր եկել, օրվա որ մասը, որ պարապմունքը, որ տասաժամը, որ ճոկատավարը։ Մեր ճոկատավարը անգեր Գևորգնա, մենք նեջտեղ խումբն ենք, ինձ տուր է գալիս դասընթացները, մեզ սովորեցնում են տարբեր բաներ, որը որ մեզ շատ օգուտ է։ Օրինակ այսօր սովորացին իսկական զենք բռնել կամ միների մասին, որը որ տեղադրված է Հայաստանում եւ շատ վտանգավոր է, էլի։ Իսկ ես մեծ հաճույքով դեռ մի ամիս, երկու ամիս կմնայի։ Մի ամիս։ Ինչու, ինչն է քեզ դուր եկել ամենաշատը։ Ինձ դուր է գալիս, որ մեզ հավաքում են եւ սովորացում են ազգային երգել, որ պետք է սիրել հայրենիքը։ Երբ չի մնում երկու ճար, խենթերն են գտնում հնար, այսպես ծակեց արեգակեց, Սարդարապատի մարտը մեծ, զանգեր հողանջեք, սրբազան քաջերին կանչեք, այս Սարդարապատի սերուններ դուք ձեզ ճանաչեք, Սարդարապատից։ Շատ հետաքրքիր անցնում, բուրըն ես կասեի, էմոցիաներով, նորություններով երեխաների համար, իրականում շատ հագեցած է ծրագիրը իրենց, մենք ինքներս շատ հաճախ զարմանում ենք, թե այդ տարիքային խմբում, հա, այս պահին առաջի խումբը 12-13 տարեկան երեխաներն են, ինչպես են կարողանում հաղթահարել իրենց տարիքին ոչ համապատասխան այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը, բայց մենք ինքներս գիտակցաբար ենք, հա, այդ մշակել այդ օրակարգը, որովհետև սա հասարակ ճամբար չի։ Մենք ունենք բոլորս այդ բարձր գիտակցումը, որ եթե իրոք ուզում ենք այդ մեր նպատակին հասնենք, վերջի վերջո դառնանք ազգբանակ, պետք է նման եւ ավելի ծանր օրակարգով առաջնորդվենք։ Բայց այդ ամբողջ դժվարությունները հաղթահարվում է իրենց կողմից, շատերի մոտ առաջին անգամը, որ կտրվել են ընտանիքից, ոչ իրենց պատկերացումների, նույնիսկ այն երեխաները, ովքեր որ եղել են ինչ-որ մարզական ճամբարներում, հասկանում են, որ այս ռազմամարզական ճամբարը իրականում շատ ավելի հեռու է իրենց պատկերացրած ավանդական ճամբարումներից, հա։ Ունենք ամենատարական, հա, նախավարժանքից, սպորտային ինչ-որ միջոցառումներից, մինչև մարտարվեստներ, ձեռնամարտ, տարբեր տիպի զենքերի տիրապետում, ինչպես նաև կրակային դասընթացներ։ Մենք ինքներս մտածում ենք, որ երևի այդ հագեցված օրակարգը կարող է նաև այդ տարիքային խմբի համար մի փոքր խորթ լինել կամ շատ այնպես դժվար ընկալելի լիներ, բայց քիչ առաջ մենք ճոկատավարներով խոսում էինք ու մի բան նկատեցինք, միասին կանգնած էինք հեռվում, երեխաները մեզ չէին նկատել, երկու աղջիկ երեխա անցնում էին ծառերի տակով ու քթի տակ երգում են հայրենասիրական երգեր, այսինքն այս 3 օրերի ընթացքում են երգերը, որոնք մենք միասին պատրաստել ենք, ու պատկերացրեք, անբացատրելի ինչ-որ բավարարվածություն է զգում, հաղթահարելով այդ ամբողջ հոգնածությունը, էմոցիոնալ պայերը, հասկանում ես, որ երեխաները իրոք վայելում են, դա, մենք էլ իրենց հետ, որովհետև որ տեսնես 12 տարեկան աղջնակը երգում է ով որ քաջ է, քայլելով պարզապես, դա հրաշալի իրոք երևույթ է։ Զենքի հետ շփվելը մանավանդ աղջիկներին շատ գրավում է։ Իմիջիալոց գիշերային հերթապահություններ են լինում, ասեմ աղջիկները տղաներից ավելի կարկապահ են։ Այսինքն աղջիկներն են հսկում տարածքը։ Աղջիկներն են, տղաներն են, ուղղակի առաջին օրը դե տղաներին տեղը տվեցին, նախապատվությունը տվեցին, որ առաջին հերթապահությունը գիշերը տղաները անեն, դե իրենց համար նոր բան էր ամեն դեպքում, մի քիչ ակտիվ վիճակ էր, մի քիչ տեղ ընթացքում խաղի էին վերածում, նույնիսկ հետո մենք իրանց իհարկե
վերադարձնում էին գործին, պրոցեսին, հավաքվում էին, բայց աղջիկները արդեն տրամադրված, որ չէ, մենք այսօր պիտի տղաներից ավելի լուր ու ավելի խրող լինենք։ Սա իրենց բարերն եմ ասում։ Իրենց մեջ մի երեխա է, որ ուսումնառազմական ճամբար է այցելել, ընդհանրապես ճամբար այցելածների թիվը քիչ է, այսինքն շատերի համար սա առաջինն է, այնպես չի, որ նորություն է, այնպես չի, որ փորձ ունեն, բայց իրենք բավականին իրենց շատ լավ են դրսևորում, թե աղջիկները, թե տղաները։ Հահարորից ինձ սեղմվեցին, ճանոտը մոստ մեր բրուսքները, խոսքերն իրենց մեկարեցին, դրսից գայլեր, ներսից շները։ Չենք նրի, չենք լսի, չենք գնա, չենք նստի, հեները ծալած, աչքերը պակ, չենք հնազանդրելու, չենք համաձայնելու, կկված ապրել ձեր կեղտոտ ձեր կիտակ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի յութուբյան ալիքին։